Բարձրացած հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հայտարարությունը, թե իբր հուլիսի 15-ի լույս 16-ի գիշերը հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղղությամբ, հապատեղեկատվություն է։ Այս մասին հայտնում է հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Միևնույն ժամանակ պաշտպանական գերատեսչությունը նշում է, որ հենց ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումներն են տարբեր, այդ թվում խոշոր տրամաչափի երաձգային զինատեսակներից կրակ բացել հայ-ադրբեջանական սահմանի նշված հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղղությամբ։ Հայկական կողմի պատասխան գործողություններով ադրբեջանական ստորաբաժանումների կրակը լրացվել է, ասվում է նախարարության հաղորդագրությունում։ Վրաստանի արտաքին գործերի նախարար Իլիա Դարչյաշվիլի հյուրընկալությամբ մեկնարկել է հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի եւ ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովի հանդիպումը։ Այս մասին հաղորդում է հայաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Վահան Հունանյանը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Թբիլիսիի աշխատանքային այցի շրջանակներում հանդիպում է ունեցել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի հետ։ Հանդիպմանը ընդգծվել է տնտեսական համագործակցության ամրապնդման համար համապատասխան քայլերի իրականացման նշանակությունը եւ կարեւորվել հայ-վրացական միջկառավարական հանձնաժողովի աշխատանքը։ Քննարկվել են Վրաստանի տարածքով տարածքի բեռնափոխադրումների իրականացման գործընթացի դյուրացման եւ տարածման հնարավորությունների ընդլայնման հետ կապված հարցեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության ղեկավար Ուիլյամ Բրնսին։ Զրուցակիցները քննարկել են միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության ահաբեկչության դեմ պայքարին վերաբերող հարցեր։ Հանդրադարձ է կատարվել Հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին։ Վարչապետ Փաշինյանը մասնակցել է ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի կազմավորման 30-ամյակի նվիրված հանդիսավոր միջոցառմանը։ Ներկայն եղել նաև պաշտպանության նախարար, ազգային անվտանգության ծառայության տնօրենը, ոստիկանության պետը։ Վարչապետը շնորհավորել է ծառայողներին սահմանապահ զորքերի կազմավորման 30-րդ տարեդարձի առիթով։ Ընդհանրապես, ինչպես ցանկացած երկրում, Հայաստանի Հանրապետությունում էլ սահմանապահ զորքերը համարվում են զինված ուժերի մաս եւ մեր ողջ պատմության ընթացքում երրորդ հանրապետության սահմանապահ զորքերը իրենց նպաստն են բերել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության անվտանգության պահպանմանը եւ մեր բանակի հետ կատարել են այն խնդիրները, որոնք դրված են եղել բանակի առաջ։ Բայց ուզում եմ ընդգծել, որ զուտ գաղափարի հայեցակարգի առումով սահմանապահ զորքերը ընդհանրապես խաղաղության սիմվոլ են եւ խաղաղության խորհրդանիշ, որովհետեւ այն սահմաններում, որի պահպանությունը հանձնված է սահմանապահ զորքերին, սովորաբար համարվում են խաղաղ սահմաններ, որտեղ ենթադրվում է, որ այդ սահմանների ուղղությամբ գտնվող երկրների պետությունների հետ կնքված է բարեկամության պայմանագիր կամ խաղաղության պայմանագիր, եւ սա շատ կարեւոր հանգամանք է արձանագրելու։ Ես ինչպես ասացի, մեր սահմանապահ ծառայությունը, սահմանապահ զորքերը ըստ էության իրենց կազմավորումից ի վեր միշտ չէ եւ ամենուր չէ, որ այս գործառույթի տրամաբանությամբ են գործել։ Մենք գլուխ ենք խոնարհում, երբ հարգանքի տուրք ենք մատուցում սահմանապահ զորքերի այն ծառայողներին, ովքեր ընկել են հանուն հայրենիքի։ Բայց եթե ուզում եմ կրկին ընդգծել, որ հենց այս է մեր քաղաքականության տրամաբանությունը, որ մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանները առանց բացառության հանձնվեն սահմանապահ զորքերի հսկողությանը եւ բանակի ստորաբաժանումները վերադառնան մշտական տեղակայման վայրեր, եւ հենց զինված ուժերի տրամաբանության մեջ հենց այս նկատի ունենք խաղության օրակարգ ասելով, հենց այս նկատի ունենք, երբ որ արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որդեգրել է խաղաղության օրակարգ։ Իհարկե մենք հասկանում ենք, թե ինչ բարդությունների հետ է այս ամենը կախված։ Շատ է քննարկվում այն, որ այո, մեզ պետք է խաղաղություն, բայց ոչ ցանկացած գնով, բայց ոչ ամեն գնով։
ընդհանրապես որևէ բան պետք չէ որևէ մեկին ամեն գնով կամ ցանկացած գնով, որովհետև ամեն ինչ ունի իր գինը եւ խաղաղության կարելի է հասնել ոչ թե ամեն ինչի գնով, ոչ թե ամեն գնով, այլ հենց խաղաղության գնով։ Ես այս առիթով այս ամենը ասում եմ ընդգծելու համար մեր քաղաքականության ուղղությունը եւ ցանկությունը, բայց նաեւ արձանագրելով, որ այս նպատակին հասնելու համար մենք դեռ երկար ճանապարհ ունենք անցնելու, շատ բարդ եւ դժվարին ճանապարհ ունենք անցնելու։ Ցավոք սրտի, մեր երկրի առաջ կանգնած անվտանգային մարտահրավերները ոչ միայն լուծված չեն, այլև դրանք շարունակում են մնալ մտահոգիչ, եւ մենք բոլորս պիտի աշխատենք առաջին հերթին քաղաքական ղեկավարությունը երկրի, որպեսզի ապահովենք կայունություն եւ խաղաղություն մեր երկրի սահմանների երկայնքով, բայց մեծ հաշվով մեր ռազմավարական նպատակը հենց դա է. Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանները հանձնել սահմանապահներին, որպեսզի նրանք կատարեն իրենց համար յուրահատուկ, իրենց հատուկ գործառույթներ, սահմանի պահպանություն, որի շրջանակներում մտնում է ապորինի միգրացիայի դեմ պայքարը, ապորինի սահմանահատումների դեմ պայքարը, ամենատարբեր ապորինի գործունեության պայքարը, թմրա միջոցների ապորինի շարժի դեմ պայքարը եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ ես կարևոր եմ համարում ընդգծել հենց այս համատեքստը սահմանապահ զորքերի ծառայության հետ կապված։ Բայց այս պահին խոսելով ապագայի մեր տեսլականի մասին, ուզում եմ ընդգծել այսօրը եւ անցյալը։ Պիտի եւս մեկ անգամ մեր խոնարհումը, մեր հարգանքի տուրքը բերենք սահմանապահ զորքերի բոլոր այն ծառայողների, ովքեր ընկել են հանուն հայրենիքի եւ հանուն ապագայի։ Ես պիտի շնորհակալություն հայտնեմ բոլորիդ այս ընթացքում ձեր կատարած ծառայության համար, ձեր մատուցած ծառայության համար, այն, որ դուք կրում եք ուսադիրներ Հայաստանի Հանրապետության անունից, Հայաստանի Հանրապետության ժողովրդի անունից։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ընտանիքների անդամներին, որովհետև այդ ծառայությունը իր հետ դժվարություններ է բերում նաև ընտանիքների համար։ Եվ ես ուզում եմ հաջողություն մաղթել Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերի բոլոր ծառայողներին, մեզ բոլորիս, Հայաստանի Հանրապետությանը, մեր առաքելության իրականացման գործում։ Իսկ մեր առաքելությունը մեկն է՝ ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգ, բարեկեցիկ զարգացումը եւ ապագան, ապահովել Հայաստանի Հանրապետության անկախությունը, ինքնիշխանությունը եւ երաշխավորել, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն, որպես ինքնուրույն պետություն, սերնդե սերունդ կփոխանցվի Հայաստանի Հանրապետության հպարտ եւ արժանապատիվ քաղաքացիներին։ Վարչապետը հայրենիքի սահմանները պաշտպանելի ցուցաբերած խիզախության եւ նվիրումի համար հանձնել է պետական պարգևներ։ Վարչապետ Փաշինյանը նաեւ ծաղիկները խոնարել հանուն հայրենիքի զոհված սահմանապահների հիշատակի նվիրված խաչքարի մոտ, հարգանքի տուրք մատուցելով նրանց հիշատակին։ Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը ընդունել է Ռուսաստանի տրանսպորտի նախարար Վիտալի Սավիելևի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են օթային եւ ցամաքային տրանսպորտին առնչվող հարցեր, քննարկվել են միջազգային ավտոմոբիլային բեռնափոխադրումների վերին լարսի անցակետերի բեռնաթափման, ինչպես նաեւ երկաթուղային փոխադրումներին առնչվող հարցեր, քննարկվել է նաեւ ճանապարհաշինության ոլորտում համագործակցության հնարավորությունները։ Հանդիպումից հետո Ռուսաստանի պատվիրակությունը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի ուղեկցությամբ այցելել է Ծիծեռնակ Բերթի հուշահամալիր, Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտ, ապա նաև Սերգեյ Փարաջանովի թանգարան։ Գերիների վերադարձի պահանջ Ադրբեջանի ռազմական հանցագործությունների հետաքննության եւ Թուրքիային ամերիկյան F-16 կործանիչների վաճարկի սահմանափակումների կոչեր։ Միացյալ Նահանգների կոնգրեսականները նախորդ մի քանի օրերին հայամետ որոշումներ են ընդունել։
Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատն ընդունել է 2023 թվականի բյուջետային տարում ազգային անվտանգության հատկացումների ակտին ներկայացված մի շարք փոփոխություններ, որոնցից 4-ին ակտիվորեն աջակցում էին հայկական կազմակերպությունները և որոնց սատարել են նաև հայամետ տասնյակ կոնգրեսականներ։ Ամեն տարի ընդունվող ազգային պաշտպանության լիազորությունների մասին օրենքը վերաբերում է Միացյալ Նահանգների ռազմական և պաշտպանության ոլորտի ծախսերին ու հատկացումներին։ Ադրբեջանի պատերազմական հանցագործությունների վերաբերյալ զեկույց ներկայացնել։ Պահանջում է ազգային անվտանգության հատկացումների ակտին ներկայացված 121-րդ լրացումը։ Լրացման հեղինակները կոնգրեսականներ Թոնի Կարդենասն ու Բրեդ Շերմանն են։ Այդ զեկույցում մանրամասն պետք է նկարագրված լինի, թե արդյոք Հայաստանի և Արցախի դեմ 2020 թվականին Ադրբեջանի կողմից կիրառված թուրքական անօթաչու թռչող սարքերում օգտագործված են եղել ամերիկյան արտադրության սարքավորումներ։ Բացի այդ, պետք է ներկայացվեն Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սպիտակ ֆոսֆորի կլաստերային ռումբ բերի ու այլ արգելված զինատեսակների կիրառման, պատերազմում Թուրքիայի և Ադրբեջանի կողմից օտարերկրյա ահաբեկիչ վարձկանների ներգրավման մասին տեղեկություններ։ Ինչու է շրջանցվել ազատության աջակցման ակտի 907-րդ բանաձևը, հարցին Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը պետք է պատասխանի զեկույցով, որում փաստաթղթավորված պետք է լինեն Բայդենի վարչակազմի կողմից ազատության աջակցման ակտի 907-րդ լրացումը կրկին շրջանցելու պատճառները։ Կոնգրեսի հայկական հանձնախմբի համանախագահ Ջեքի Սփիրի կողմից ներկայացված օրինագծով մանրամասները պաշտպանության նախարարը պետք է ներկայացնի պետ քարտուղարի հետ համաձայնեցնելով։ Հիշեցնենք, ազատության աջակցման ակտի 907-րդ լրացումը Միացյալ Նահանգների կոնգրեսում հաստատվել է Արցախյան առաջին պատերազմի տարիներին 1992 թվականին։ Այդ բանաձևը կամ հոդվածն արգելում էր ամերիկյան կառավարությանը ուղղակի աջակցություն ցուցաբերել Ադրբեջանին, քանի դեռ Միացյալ Նահանգների նախագահը չի համոզվել եւ չի տեղեկացրել կոնգրեսին, որ Ադրբեջանի կառավարությունը ակնհայտ քայլեր է անում վերացնելու Հայաստանի շրջափակումը եւ ուժի այլ կիրառումները Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ։ Բանաձևի կիրառումը, սակայն, 2002 թվականին արգելափակվեց։ Ամեն տարի արգելափակման այդ որոշումը երկարաձգվում է եւ Ադրբեջանի օգտություն է տրամադրվում։ Սա հաշվի առնելով, օրինագծի հեղինակը պարզաբանում է պահանջում նաև, թե արդյոք Ադրբեջանի կառավարությանն ուղղված անվտանգության ոլորտի աջակցությունը չի խաթարում Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ կարգավորման ուղղված ջանքերը։ Օրինագիծն ընդունվել է 362 կողմ 64 դեմ ձայների հարաբերակցությամբ։ Կոնգրեսական Ֆրենկ Փալոնը իր ազդեցի ելույթում դատապարտել է Միացյալ Նահանգների նախագահի ամենամյա հրաժարումը 907-րդ հոդվածի սահմանափակումներից։ Մենք չենք կարծում, որ որևէ արդարացում կհրաժարվելու ազատության աջակցության ակտի 907-րդ հոդվածից այն մշտական սպառնալիքի պատճառով, որ Ադրբեջանը ներկայացնում է ոչ միայն Լեռնային Ղարաբաղի, այլև հենց Հայաստանի համար, որը շարունակվում է 2020 թվականի պատերազմից ի վեր։ Ադրբեջանի կառավարությունը պետք է անհապաղ վերադարձնի բոլոր հայ ռազմագերիներին և քաղաքացիական անձանց։ Այս օրինագծի հեղինակն էլ կոնգրեսական Ադամ Շիֆն է, որպես համահեղինակ օրինագծին միացել է ավելի քան 25 կոնգրեսական։ Կոնգրեսի հայկական հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնի կոնգրեսականներ Քրիս Պապասի և Գաս Բիլիրակիսի առաջարկած օրեսդրական փոփոխությամբ սահմանափակվում է ամերիկյան F-16 գործանիշների կամ արդիականացման սարքավորումների վաճառքը կամ փոխանցումը Թուրքիային։ Օրինագծի համահեղինակ Ֆրենկ Փալոնը համոզված է, որ ամերիկյան առաջադեմ գործանիշների վաճառքը Թուրքիային չի սիպի Էրդողանին վերածվել լավ դաշնակցի։ Կոնգրեսի հայկական հանձնախմբի համանախագահի համոզմամբ ավելի հավանական է, որ այդ զենքերը տարածաշրջանում կհանգեցնեն հետագա մահվան և ավերածություն։ Շատ երկար ժամանակ Միացյալ Նահանգները թույլ է տվել Էրդողանին թելադրել իր պայմանները և թաքնվել իր որպես ՆԱՏՕ-ի դաշնակցի կարգավիճակի հետևում։ Այս փոփոխությունը կօգնի նրա վտանգավոր ավտորիտար ձեռքից խլել լծակները։ Էրդողանին պարզերես հանելու ու պաշտպանելու ճիկերը զուր են անցել։ Կոնգրեսի Թուրքիայի հանձնախմբի նախկին համանախագահ Փիթ Սեշնսն է փորձել Էրդողանից վստահելի դաշնակցի կերպարանք կերտել։ Փաստարկները, սակայն, տապալվել են։ Ներկայացուցիչների պալատը 244 կողմ և 179 դեմ ձայների հարաբերակցությամբ ընդունել է նաև այս սահմանափակումը։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Ուկրաինան հայտարարել է, որ ռուսական կողմը հրթիռներ է արձակել Դնեպրի, Կրեմեչուգի, Կրամատորսկի և Սլավյանսկի ուղությամբ։ Դնեպրին հասված հարվածի հետևանքով առնվազն 3 մարդ է զոհվել, 15-ը վիրավորվել։ Իր հերթին Ռուսաստանը հայտնել է, որ առավոտյան ուկրաինական զորքերը գնդակոծել են Դոնեցկը, Գոլոմովսկին և Գորլովկան։ Դոնեցկի Պետրովսկ շրջանում ըստ ռուսական կողմի զոհվել է 3, վիրավորվել 2 մարդ։
Հարավային Եվրոպայում շարունակվում են անոմալ շոգ եղանակային պայմանները եւ անտառային հրդեհները։ Պորտուգալիայում ավելիքան 2000 հրշեջներ շարունակում են պայքարել երկրի հյուսիսում եւ կենտրոնում մոլեգնող 4 խոշոր հրդեհների դեմ, որոնց զոհ է դարձել 1 մարդ, եւս 60-ը ստացել են տարբեր աստիճանի վնասվածքներ, այրվածքներ։ Տարեսկզբից մինչ հիմա Պորտուգալիայում անտառային հրդեհները ընդգրկած տարածքը կազմում է 30,000 հեկտար։ Ֆրանսիայի հարավարևմուտքում 4-րդ օրն է փորձում են մեկուսացնել 2 խոշոր հրդեհներ Բորդոյի եւ Ավինյոնի շրջաններում։ Վերջին մի քանի օրվա ընթացքում ավելի քան 10,000 մարդ ստիպված եղել հեռանալ հարավարևմտյան Ժիրոնդի դեպարտամենտից։ Հրդեհաշիջման աշխատանքներին մասնակցում են ավելի քան 10,000 հրշեջներ եւ 10 ինքնաթիռներ եւ ուղաթիռներ։ Հորիզոնում այժմին այսքաններ, մեր հաջորդ հանդիպումը ժամը 15-ին է, առայժմ։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։